Փակեք այդ խանութը։ Փակեք այդ խանութը։ Ձևը գտեք, փակեք այդ խանութը։ Ստուգելու եմ, չգիտեմ ասածս ինչքանով է, փակեք այդ խանութը։ Այդ խանութում առևտուր պետքա չլինի։ Իմ վրա եմ վերցնում անձնական պատասխանատվությունը ու ամեն օր կողքով անցնելու եմ։ Մինչև անձնական թույլտվությունս չլինի, այդ խանութը պետք է չբացվի։ Կզեկուցեք անձամբ։ Կզեկուցեք անձամբ։ Քանի սենց խանութի տեղ իմացա, ամբողջ պատասխանատվությունը վերցնում եմ իմ վրա։ Փակվելու է այդ խանութը։ Առևտուր չի լինելու։ Մինչև անձնական թույլտվություն չտամ, առևտուր չի լինելու։ Այսինքն ինքը ասում է անձամբ ես կթողամ, նոր կբացեք։ Իմ տվյալներով խանութը պլոմբված է արդեն։ Պլոմբել են խանութը։ Հիմա ինչի մասին է այս խոսակցությունը։ Սիրելի հայրենակիցներ, ժողովրդավարությունը, իրավունքի գերակայությունը, մարդու իրավունքները, ինստիտուտները, ժողովրդավարական ինստիտուտները, այս ամեն ինչը եղել են մեր ամբողջ արշավների ընդդիմադիր ժամանակ եղած առաջնային գլխավոր նպատակները։ Նայեք, Փաշինյանը եկե հասել է վարչապետի աթոռին ու ինքը ինստիտուտներ չի հարգում, օրենք չի հարգում, ասում է իմ անձնական պատասխանությամբ ձևը գտեք, փակեք այդ խանութը։ Հիմա ես էս բան եմ ասում։ Կարող է ինքը նաև ասել է ձևը գտեք, փակեք Սամվել Կարապետյանին, ձևը գտեք, փակեք Միքայել Սրբազանին, ձևը գտեք, փակեք Բագրատ Սրբազանին, ձևը գտեք, փակեք Մկրտիչ Սրբազանին։ Ու տենց ձևը գտեք, ձևը գտեք, ձևը գտեք, փակեք։ Իմ անձնական մինչև ես չասեմ, բաց չթողաք։ Այս տեսարանից որ տեսնում ես, ես ձեզ ասում եմ, այդպես են այս մարդիկ կալանավորվել։ Քրեական գործերը երկրում այդպես են հարուցվում, որ պաշտոնատար անձինք սենց բանով, նիդաումենիայով սենց նայում են դեմքին են, որ բայց ոնց, բայց օրենքով իրավունք չունենք, խանութը խախտում է, արի ակտ գրեիք, ակտ գրեիք, խախտում է, արի ակտ գրեիք։ Ինչ է նշանակում պլոմբեք խանութը։ Մինչև ես չասեմ, չբացեք։ Կադաֆին ես դու, դու ով ես։ Դու ոնց կարաս տենց բան հրահանգներ տաս։ Սա ապօրինություն է, սա հանցագործություններ են, ժողովուրդ ջան։ Սրանք օրը ցերեկով հանցագործություններ են։ Այստեղ այլևս ժողովրդավարական իշխանություն, բան, սենց բաներ խոսալ ուղղակի անիմաստ է։ Թե բա ձևը գտեք, փակեք, այսինքն ձև չի եղել փակելու, կարային ակտ գրեին։ Ինքն ասում է, չէ, ախպեր, ուրիշ մի հատ է ձև գտեք, փակեք։ Մեր ասել է ձևը գտեք կաթողիկոսին հանեք, ձևը չենք 6-7 ամիսա չեն կարող ձևը գտնեն, չեն կարող հանեն։